Պատերազմ ավարտելուց հետո 30 երեխա կոտորվել է զուտ ձեր անգործության պատճառով։ Այսօր դուք ձեզ թույլ եք տալի մեր հետ արդեն ուլտիմատում ներկայացնել մեզ, ես չեմ հասկանում։ Թարմ խփած մարմիններ։ Թարմ խփած, հա դեք գիտեմ, որ այդ պատերազմից հետո այդ մարմինները որ տվել են, թարմ խփած մարմիններ են էլ, են երեխեքի, ովքեր որ եղել են անտառներում։ Արի ու դուք ուզում եք այդքանից հետո ծնողներին մի հատ էլ վախ ասնեք։ Вообще էլ չեք հասկանում ինչ եք սկսում անել։ Արդեն հիմա էլ այս ձևերը չկարծավ այս մյուս ձևն է, ինչ պարապած, բայց մուտիլով շիկեք։ Որ այսքան վաղ խելոք խոսացինք, հանգիստ խոսացինք, ասի թո ամեն ինչ ակուրատնի լինի, դուք արդեն առիթավորվեցիք դրանից։ Թե ջոգեցիք, հեսա էլի էշեն, հեսա պալանը կխպենք մեջներին, կկշենք կետան։ Չփորձեք, ասում եմ ձեզի։ Աստծու պատիժը շատ ծանր պատիժը, գիտեք ինչ ձև Աստված պապին սաղին պատժում։ Ու ոչ մեկը չեք կարա ասում, վարչապետը մեր դեմը նստած, ըտենց ասեց նայեք կարմիր գծերը չանցնեք։ Կարմիր գիծ մենք երբևիցե չենք անցել։ Դուք ստիպում եք հենց հիմա, որ ժողովրդը կարմիր գիծը